Չեկիստը միշտ մնում է չեկիստ, մարտի 1-ից մինչև կոռուպցիա, ովքեր են քաղաքական հայտարարություն տարածած ԱԱՀ նախկին գեներալները։ ԱԱՀ-ը մի խումբ նախկին գեներալներ և գնդապետներ հանդես են եկել հայտարարությամբ, ազդարարելով, որ պետության անվտանգային ողջ համակարգը խոցելի է դարձել և վտանգված է։ Հայտարարությունը առաջինը ստորագրել է հոկտեմբեր ամսին ԱԱՀ տնօրենի ժամանակավոր պաշտոնակատար նշանակված գնդապետ Միքայել Համբարձումյանը։ Մինչ այդ Համբարձումյանը զբաղեցնում էր ԱԱՀ քնչական վարչության պետի պաշտոնը։ Միքայել Համբարձումյանը եղել է նախկին իշխանությունների ամենակոռուպացված կամակատարներից մեկը։ Համբարձումյանը համարվում է նաև Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչ։ Համբարձումյանի քույրը ԼՂՀ նախագահ Բակո Սահակյանի աշխատակազմի նախկին ղեկավար, ԼՂՀ անվտանգության խորհրդի նախկին քարտուղար Մարատ Մուսայելյանի հարսն է։ Համբարձումյանին մշտապես հովանավորել է հենց նա։ Միքայել Համբարձումյանը մտերիմ հարաբերությունների մեջ է նաև նախկին գլխավոր դատախազ, քնչական կոմիտեի նախկին ղեկավար Աղվան Հովսեփյանի հետ։ Վերջիններից համատեղ մուտք գործերի մասին էլ բազմիցս բարձրաձայնել է ԱԺ երկրորդ գումարման պատգամավոր 2000-2003 թվականներին ՌԴ կառավարությունում Հայաստանի Հանրապետության կառավարության հատուկ ներկայացուցիչ Տարոն Սահակյանը։ Հայտարարության տակ ստորագրած հաջորդ ԱԱՀ-ականը մարտի 1-ից հետո գեներալի կոչում ստացած, մարտի 1-ին ակտիվ դերակատարություն ունեցած, վեր է նշված հայտարարության տակ ստորագրած ԱԱՀ սահմանադրական կարգի պահպանության և ահաբեկչության դեմ պայքարի գլխավոր վարչության պետ գեներալ մայոր Զավեն Նանյանն է։ Նանյանը ժամանակին համակարգել է ընդդիմության ակտիվիստների նկատմամբ քաղաքական հետապնդումները։ Զավեն Նանյանը Ռոբերտ Քոչարյանի հենասյուններից համարվող Շիրակի նախկին մարզպետ Լիդա Նանյանի եղբայրն է։ Զավեն Նանյանը քավոր սանիկական հարաբերություններ ունի Արաբկիրի նախկին թաղապետ Ալբերտ Երիցյանի, Շտիրլից Աբոյի որդու Ռուբեն Երիցյանի հետ, որը ժամանակին մեղադրվում էր պետ եկամուտների կոմիտեի նախագահ Գագիկ Խաչատրյանի դեմ մահափորձ կազմակերպելու մեջ։ Հայտարարության տակ ստորագրած հաջորդ ԱԱՀ տնօրենի նախկին առաջին տեղակալ գեներալ լեյտենանտ Հրանտ Եպիսկոպոսյանն է։ Նրա անունը ևս անմիջականորեն կապված է 2008 թվականի մարտի 1-ի սպանդի կազմակերպման հետ։ Բացի դրանից, Եպիսկոպոսյանը համակարգում ունեցել է խիստ կոռուպացված չինովնիկի համբավ։ Եպիսկոպոսյանը համակարգից հեռացվեց 2016-ին Սերժ Սարգսյանի հրամանով։ Այնուհետև 2018-ին մամուլը գրեց, որ նա նոր աշխատանքի է անցել, մասնավորապես ստանձնել է Գագիկ Ծառուկյանի Մուլտիգրուպ կոնցերնի անվտանգության ծառայության ղեկավարի պաշտոնը։ Իշխանապահություն ցանկացած հաջորդ ԱԱՀ գեներալ լեյտենանտը Արմեն Դարփինյան է, որը մինչև անցած տարի աշխատում էր Հարավկովկասյան երկաթողիներ ընկերությունում որպես տնօրենի անվտանգության գծով տեղակալ, սակայն 2019-ին պաշտոնակարվեց։ Մամուլ այդ ժամանակ գրեց, որ նրա պաշտոնակությունը կապված է եղել ինչ-ինչ չարաշահումների հետ։ Ըստ մամուլի հրապարակումների, ՀԿ-ում շրջանառվող տեղեկությունների համաձայն աշխատակիցների համար նախատեսված հագուստի և այլ անհրաժեշտ պարագաների մատակարարման բիզնեսը պատկանել է հենց Արմեն Դարփինյանին։ Զարմանալիորեն, այս հայտարարությունը չի միացել ԱԱՀ նախկին տնօրենի տեղակալ Արզումանյան Հարությունյանը, որը սահմանադրական դատարանի նախկին նախագահ Գագիկ Հարությունյանի եղբայրն է։ Թերևս այն պատճառով, որ Հարությունյաների որդիները դեռ պետական համակարգում են, դատախազությունում և նույն ԱԱՀ-ում, և իրենց դեռ պետք են այս կամ այն տեղեկությունը ստանալու համար։ Մասնավորապես Գագիկ Հարությունյանի որդին Էդուարդ Հարությունյանը առ այսօր աշխատում է նույն ԱԱՀ-ում, զբաղեցնում է բարձր պաշտոն հետախուզության գլխավոր վարչությունում, կոչումով գնդապետ է։ Էդուարդ Հարությունյանը հսկայական կարողության է տիրապետում, գազալցակայաններ ունի Արզնեյում և ոչ միայն, նաև այլ լուրջ բիզնեսների է տիրապետում։ Էդուարդ Հարությունյանը նաև Սերժ Սարգսյանի փեսայի Հայկ Խաչատրյանի քավորն է, իր հերթին Հայկ Խաչատրյանը Գագիկ Հարությունյանի քրոջ որդին է։ Այսինքն Սերժ Սարգսյանը ու Գագիկ Հարությունյանը փող կապակցված են նաև խնամիական կապերով։ Գագիկ Հարությունյանի մյուս որդին Արտակ Հարությունյանը Հայաստանի Հանրապետության գլխավոր դատախազության կոռուպցիոն և կազմակերպված հանցագործությունների գործերով վարչության պետն է։ Նախկինում նա զբաղեցնում էր Հայաստանի Հանրապետության ԱԱՀ կիբերհանցագործությունների գործերով վարչության պետի տեղակալի պաշտոնը։ Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր քաղաքագետ Ազատ Արշակյանը առաջին լրատվականի հետ զրուցում անդրադառնալով ԱԱՀ գեներալների ու գնդապետների հայտարարությանը նկատեց, որ այդ հայտարարությունը քաղաքական հայտարարություն է, իսկ չեկիստները չեն կարող քաղաքականությամբ զբաղվել։ Կրյուչկովի գործն է անմա, սա հայկական ԳԱԳՉՊ-ն է, արտակարգ դրության պետական կոմիտեն։ Գեներալ Կրյուչկովը ճիշտ այդպիսին մի հայտարարություն էր արել դեռևս 1991 թվականի օգոստոս ամսին։
Չդարձած գեներալները ուղակի կրկնում են այն, ինչ կարողանում են անել։ Կրկնում եմ, Գագե Չեպեն, հայկական տարբերակով։ Սա նշանակում է, երբ նազանց լինել։ Երթվում են, թե ծառայել են հայրենիքին, մեր անվտանգության պաշտպանեն, իսկ իրենք հենց այս պահին վտանգ են ստեղծում պետության համար, զբաղվելով քաղաքականությամբ։ Հանձնեք ձեր ուսադիրները և զբաղվեք ինչով որ ուզում եք, իսկ քանի դեռ ուսադիրների տակ եք, թեկուզ պաշտոնաթող։ Իսկ չեկիստը ընդհանրապես պաշտոնաթող չի լինում, չեկիստը միշտ մնում է չեկիստ։ Իսկ այս չեկիստները իրավունք չունեն քաղաքականության զբաղվելու։ ԱԱՀ այդ գեներալների հայտարարությունը քաղաքական հայտարարություն է, իսկ չեկիստը իրավունք չունի քաղաքականության զբաղվելու, ընդգծեց Արշակյանը, հավելելով, որ եթե նրանք այդ կարգավիճակում քաղաքականությամբ են զբաղվում, նշանակում է նրանք պուտչիստներ են։ Նրանք պետք է ընտրեն կամ ուսադիրները, կամ պուտչը, այսինքն այն, ինչ որ եղավ Գրիչկովի, Յազովի և Պուգոյի հետ, նկատեց Արշակյանը։ Մեր զրուցակցի խոսքերով ներկա իրավիճակի միակ մեղավորը գործող իշխանություններ են։ Եթե իշխանությունը զբաղվեր այդ անձանցով, քննություն գնար, պարզվեր այդ անձանց մեղավորությունը այս կամ այն գործով, վերջի վերջո լյուստրացիա իրականացվեր, ապա ներկա պատկերին ականատես չեն լինի։ Սա հեղափոխության կոպիտ բաց թողումներից մեկն է, և պետք էր քաղաքական գնահատական տրվեր նախորդ իշխանություններին, նախորդ քաղաքական ուժին, այդ էր կոչվելու հեղափոխություն։ Եվ իհարկե պետք է լինեին կադրային փոփոխություններ, այն կադրերը, որոնք Հայաստանի Հանրապետությունում ապահովել էին կոռուպցիան, քրեականացումը, նրանք պետք է անպայման ստանային իրենց քաղաքական գնահատականը, իսկ ոմանք նաև քրեական պատասխանատվության ենթարկվեին։ Բայց թավշա հեղափոխությունը, թավիշը և ամենաթողությունը ամեն ինչ խառնեց իրար, եզրափակեց Ազատ Արշակյանը։ Նյութի աղբյուր առաջին AM։ Մանե Էլբակյանը իր Facebook-յան էջում գրել է. Պատերազմի 44 օրվա ընթացքում ոչ մի արկ չընկավ Արցախում Ռոբերտ Քոչարյանի պատկանող ոսկու հանքի ուղղությամբ։ Կարծում եք, դա պատահականություն էր։ Ոչ, պատահական չէր։ Պատահական չէին նաև Ռուստամ Գասպարյանի, Սասուն Միքալյանի, Ջալալ Հարությունյանի գտնվելու վայրի մասին, նրանց տեղաշարժի մասին կոորդինատների իմացությունը թշնամու կողմից։ Պատահական չէին կարևորագույն օբյեկտների, ռազմական նշանակություն ունեցող օբյեկտների կոորդինատների հստակ իմացությունը, մոբ ուժերի տեղաշարժի մասին տեղեկությունները, ոստիկանության զորքերի տեղակայման վայրի մասին տեղեկությունը Շուշիի մշակույթի տանը։ Ոչինչ էլ պատահական չի եղել, ես ավելի քան վստահ եմ, որ Քոչարյանի և իր կողմից ղեկավարվող գեներալ կոչվածներն են հենց փոխանցել այդ տվյալները և շատ լավ են իմացել, ում պատկանող հանքը օբյեկտը որպես թիրախ փոխանցել, ումը ոչ։ Հարավում զինվորներին ասել էին, դուք թնդանոթի միս եք, ում համար է կրվում, Նիկոլն արդեն էս հողերը ծախելը։ Առաջին լրատվականի զրուցակիցն է Ազատամարտիկների դաշինքի խորհրդի անդամ Ավետիս Ավետիսյանը։ Նախ սկսեմ նրանից, որ ես ցավալի ու ճակատագրական պարտության համար մեղավոր ենք բոլորս, անկախ մեր զբաղեցրած դիրքից, մեղավոր ենք բոլորս յուրաքանչյուրս մեր չափով։ Հիմա բոլորը խոսում են պարտության հետևանքների մասին ու մեղավորներ փնտրում, մի մասն էլ նպատակադրված քավության նոխազը կերտում, մինչդեռ իմ կարծիքով անհրաժեշտ է ոչ այնքան խոսել հետևանքների, այլ հիմնականում պարտության պատճառների մասին, այնինչ մենք մեր պատմության ընթացքում չենք արել։ Վերջենք անել մեր պարտությունների պատճառները, որպեսզի շտկենք սխալներն ու կանխենք դրանց կրկնությունը հետագայում։ 1997-98 թվականներին մեզ բացատրվեց, որ պատերազմը հաղթելուց հետո ճիշտ է գնալ հակառակորդի հետ հաշտեցման, հաշվի առնելով մեր առավելությունները բոլոր ասպարեզներում, մանավանդ երբ պարտված հակառակորդը ինքն էր հաշտություն խնդրում։ Սակայն մեր քաղաքական կարճատեսությունն ու ոմանց արկածախնդրությունը թույլ չտվեցին հասկանալ պահի կարևորությունը։ Իսկ որոշներին էլ հաշտություն ու երկրի ճակատագիրը չէր հետաքրքրում, նրանց իշխանություն էր պետք, որ բավարարեն սեփական ամբիցիաները ու կեղծելով ընտրությունները զավթեցին իշխանությունը։ Էստեղից սկսվեց մեր բանակի մարտունակության, պետության ամրության ստորադասումը իշխանազավթների անձնական շահերին։ Մենք սա հանդուրժեցինք, շուրջ 20 տարի հանդուրժեցինք ընտրակաշարտ տալն ու վերցնելը, հոկտեմբերի 27-ը, մարտի 1-ը, երկրի թալանած փողերով աֆրիկաների ворսորդությունները, Բադեն-Մադենները, այդ ընթացքում երկրում տեղ ունեցած քաղաքական ձերբակալությունները, հալածանքները, սպանությունները։ Այս բոլորը քողարկելու և արդարացնելու համար թույլ տվեցինք, որ պատերազմը շահած և այդքան սպասված հաղթանակ բերած երկրի ղեկավարին և նրա քաղաքական թիմին անվանեն թալանչիներ
ու Արցախը վաճառողներ, իսկ նրանց ղեկավարությամբ կերտված փարահեղ հաղթանակի տարիները անվանել մթի ու ցրտի տարիներ, չհասկանալով կամ լավ էլ հասկանալով, թե ինչ վնաս են հասցնում սեփական ժողովրդին ու պետությանը։ Սա էլ հանդուրժեցինք, այս բոլորից հիասթափված տարեստարի երկրից հեռացան տասնյակ հազարավոր քաղաքացիներ։ Երկրի պաշտպանունակության և բանակի մարտունակության անկման պատճառները կարելի է դեռ երկար թվարկել, բայց նշած էլ բավարար է, որպեսզի հասկանանք, թե ինչ չպետք է անեինք, որպեսզի ունենայինք ամուր պետություն և մարտունակ բանակ, որ չկրենք այս խայտառակ պարտությունը։ Հիմա գանք բուն պատերազմի օրերին տեղ ունեցածին։ Ես հատուկ գնդի վետերանների և ազատամարտիկների դաշնքի կամավորականների կազմում եղել եմ Արցախը Հայաստանին կապող երկրորդ դարպասում, Քարվաճառում։ Ընդհանուր հրամանատար Ռազմիկ Պետրոսյանի և գեներալ լեյտենանտ Գագիկ Բելքոնյանի հրամանատարությամբ։ Պատերազմի առաջին օրվա հանկարծակյության էֆեկտի ազդեցությունից, ինչպես ողջ ճակատի երկայնքով, այնպես էլ այստեղ ունեցել ենք դիրքային կորուստներ, երբ դեռ բացին նշված դիրքային կորուստներից այլոց տարածքային կորուստներ չունեինք։ Սկսեցին լուրեր պտտվել, թե իբր Նիկոլը հողերը հանձնել է, իսկ Ռոբիկը պահում է այդ հողերը։ Մեզ հնարավոր չէր գցել այդ պարզունակ դավաճանական սադրանքի ազդեցության տակ, ու շատ արագ կասեցվեց այդ սադրանքների տարածումը և հրամանատարության համոտ գործողությունների արդյունքում վերադարձվեցին առաջին օրվա զիջված դիրքերը։ Բայց Ստեփանակերտից մեզ մոտ եկածներից և հարավում գտնվող մեր մարտական ընկերների հետ ունեցած զրույցներից իմացանք, որ ճակատի ողջ երկայնքով տարածվել է նմանատիպ սադրանքներ։ Ավելին, հարավում զինվորներին ասել են՝ «Դուք թնդանոտի միս եք, ում համար է կռվում, Նիկոլն արդեն այս հողերը ծախել է» ու խուճապի մատնել զորքին։ Հնարավոր չէ արդարացնել որևէ մեկի փախուստը մարտի դաշտից, բայց փորձեք մտնել այն զինվորի վիճակի մեջ, ում վրա հարձակվում է թշնամին իր անթիվ հետևակով, վարձկաններով ու մեծականակ զրահատեխնիկայով, ում վրա անվերջ արկեր են թափում, ում գլխավերևում անընդմեջ պտտվում է թշնամու հարվածային անոթաչուները, այն զինվորների հոգեվիճակի, որոնք չեն հասցնում կրակի տակից դուրս անել վիրավոր ընկերներին և դիակները, ովքեր չունեն անհրաժեշտ գիտելիքներ, որպեսզի տարբերեն սադրանքը իրականությունից ու… Դե հիմա դատեք ինքներդ, ով է մեղավոր և ով գցեց բանակի մարտունակությունը։ Ողջ համացանցը ողողված է նմանատիպ սադրանքների վկայություններով։ Սրանք հարցեր են, որոնք պիտի իրավապահ մարմինների կողմից լուրջ ուսումնասիրվեն և ստանան իրենց պատասխանները։ Ինչ վերաբերվում է Նիկոլ Փաշինյանի հրաժարականին, ում պահանջով հրաժարական տա, երբ վերենշածս հարցերը չեն ուսումնասիրվել և դրանց պատասխանները չեն տրվել։ Նիկոլ Փաշինյանը ինքն է նշել մի քանի անգամ, թե ինչու ընդդիմությունը չի դնում արտահերտ ընտրությունների հարց։ Շատ ավելի ճիշտ կլինի, որ արդեն իսկ վարչապետի կողմից հայտարարված ճանապարհային քարտեզի կետերին ավելացվի ևս մեկ կետ՝ արտահերտ ընտրությունների կետը։ Իրենց ընդդիմություն հրճակազներին հավանաբար ձեռնտու չէ այսպիսի հանգուցալուծումը, որովհետև մինչև ենթադրվելիք արտահերտ ընտրությունները բավականին ժամանակ կա, այդ ընթացքում ջրեր կհոսեն ու շատ բան կպարզվի։ Դրա համար նրանք թքած ունենալով սահմանադրության վրա շտապում են ու փորձում են օր առաջ երկիրը անօրինական ճանապարհով վերցնել իրենց ձեռքը։ Դա անընդունելի է։ Ավելին, նրանք մերժում են արտահերտ ընտրությունների գաղափարը, քանի որ գիտեն արդար ընտրություններով իշխանության գալու որևէ շանս չունեն։ Ինչ վերաբերվում է Արցախի նախագահի և նախկին պատգամավորներից մեկի հեռախոսազրույցին, ինչքան ես հասկացա, այդ նախկին պատգամավորը ինքն է սադրել այդ հեռախոսազրույցը և ինքն էլ ձայնագրել, որպեսզի Հայաստանի և Արցախի իշխանությունների միջև սեպ խրի և պարտության պատասխանատվությունը բարդի Հայաստանի իշխանությունների վրա։ Սա կարելի է դասել վերենշածս պարզունակ, բայց ցավոք սրտի հետևանքներ առաջացնող սադրանքների դասին։ Նյութի աղբյուր առաջին AM